ադրբեջանական մտմտումները ռուսական նախադեպերի ֆոնին։ Ադրբեջանի զինուժը ճակատային գծում մասշտաբային զորավարժություններ է անցկացնում, որին մասնակցում է մոտ 4000 զինծառայողներ եւ մի քանի տասնյակ զրահատեխնիկա ու 100-ից ավելի հրիտանային հրթիռային կայաներ։ Սա հերթական զորավարժությունն է, որը սակայն արտահայտ բնույթ է ստանում այն իրադարձությունների ֆոնին, որոնք տեղի են ունենում Ուկրաինայում։ Խնդիրն այն է, որ զորավարժություններ ասվածը ուկրաինական իրադարձություններում դարձել է առանցքային գործոն։ Ռուսաստանը Ուկրաինայի հետ սահմանում զորավարժությունների պատրվակով զորքեր է կենտրոնացնում։ Այսինքն Ռուսաստանը զորավարժությունները վերածել է արդեն կոնկրետ ռազմական մի գործիքի, որը նաև նուրբ կիրառում է եւ ունենում է Ուկրաինայի հարավարևելյան շրջաններում։ Եվ այս տեսանկյունից, երբ ճակատային գծում զորավարժությունները իրականացվում նաև Ադրբեջանը, ապա ռուսական նախադեպերի առկայության պայմաններում այս զորավարժություններին որպես հերթական վերաբերվելը կարող է մեղմ ասած բաց թողում լինել։ Ուկրաինայում ռուսական գործողություններից հետո Թուրքիան փորձում է օգտվել այդ իրավիճակից։ Շատ հավանական է, որ կրտսեր եղբայր Ադրբեջանն էլ Ռուսաստանի ստեղծած նախադեպային իրավունքը կարող է եւ փորձ կիրառել հայկական կողմի հանդեպ։ Սա չի նշանակում, որ Ադրբեջանն իր զորավարժություններով կարող է դիմել Հայաստանի կամ Արցախի հանդեպ այդպիսի սադրանքների, ինչպիսին Ռուսաստանը Ուկրաինայի հանդեպ։ Սակայն Ադրբեջանում էր այսօր օրեր տեղի ունենում տարօրինակ իրադարձություններ, ձերբակալվում են հայտնի իրավապաշտպաններ ու լրագրողներ, որոնց մեղադրում են Հայաստանի համար լրտեսության մեջ։ Սրաներ զուգահեռ Ադրբեջանում, այսպես ասած, պաշտոնական փոխգործնախարարի եւ նախագահական աշխատակազմի արտաքին կապերի պատասխանատուների մակարդակներով դժգոհում են ՀՀԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահի գործողությունից։ Իսկ ուղղակի ուկրաինական զարգացումներից ի վեր զբաղված են դրանով, որ անընդհատ ահազանգում է տարածաշրջանային խաղաղությունը պահելու կարևորության եւ ուկրաինական լարվածությունը Կովկաս չտեղափոխելու անհրաժեշտության մասին։ Եվ երբ ՀՀ-ի գործունեության ֆոնին ադրբեջանցիները սկսում են դժգոհել գործընկերոջից, ըստ էության ստացվում է, որ նրանք դժգոհում են տարածաշրջանային խաղաղության պահպանման ուղղված նրանց ջանքերից։ Այս ամենն ակնհայտորեն խոսում է Բաքվում տրամադրությունների փոփոխման մասին։ Անշուշտ սա խուճապի կամ տագնապի առիթ չէ, սակայն ակնհայտ է, որ հայկական կողմում այս փոփոխությունները պետք է դառնան մանդրակրկիտ դիտարկման առարկա, ըստ որում ոչ միայն Բաքվի, այլ նաև ընդհանրապես համանախագահների պահվածքի իմաստով։ Ավելին, այս իրավիճակում հայկական կողմին ըստ երևույթին հարկավոր չէ մնալ դիտորդի դերում, եթե իհարկե այլ բանի հայկական դիվանագիտությունն ունակ է անելու, և փորձել լինել ավելի ակտիվ և թույլ չտալ, որպեսզի Ադրբեջանը մտնոլորտ փոխի կամ ձևավորի։ Այսինքն Ադրբեջանն այդ փորձերին ակտիվ հակազդելու խնդիր չթողել միայն Միսկի խմբի համանախագահների կամ ՈԼԿ-ի ուսերին։